Բարևձե սարգելի հեռուստատի տողներ, մենք շարունակում ենք քաղաքական խոհանոց հաղորդաշարի եթերում զրույցները եւ այսօր տաղավար ենք հրավիրել ազգային ժողովի առողջապահության եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ խորհրդարանի իմ քայլը խմբակցության պատգամավոր Լուսինե Բադալյանին։ Բարևձե, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավիրելու համար։ Լուսինե, դուք նաև լրագրող եք մասնագիտությամբ, երկար տարիների աշխատանքային փորձով։ Կորոնավիրուսի այս պանդեմիայի իրավիճակում հատկապես եւ ընդհանրապես որպես լրագրող դժվար է այսպիսի իրավիճակներում լինել պատգամավոր։ Գիտեք, լրագրողների համար ես ինքս լրագրող չեմ, ոչ մասնագիտությամբ, ստացած կրթությամբ նկատի ունեմ, գործունեությամբ էլ հաղորդավար, չնայած այսպես նույնականացվում է եւ իրականում շատ հեռու չէ, հա։ Մի կողմից հեշտ է լինել պատգամավոր բոլոր լրագրողների համար կամ ոլորտի ներկայացուցիչների համար, այն տեսանկյունից, որ հայացքդ հարցերին լինում է բազմակողմանի։ Այսինքն նույն գործունեության շրջանակներում դու որևիցե մի հարցի միակողմանի հայացք չես ունեցել, մասնագիտական այսպես մոտեցումներից ելնելով, այսինքն պիտի լսես այս կողմին, այն կողմին, հարցին պիտի նայես ներքևից, վերևից, բոլոր կողմերից, որպեսզի կարողանաս եզրակացության գալ եւ հանրությանը ճիշտ այսպես ուղղորդումներ տաս կամ գոնե քո պատկերացմամբ ճիշտ, եւ սա շատ լավ հիմք է նաև պատգամավոր լինելու համար, օգնում է քեզ այդ գործունեությունը։ Մյուս կողմից բավականին բարդ է, բարդ է այն տեսանկյունից, դիմակով խոսելն էլ է շատ բարդ, քիչ անց մենք կհանենք դիմակը, նաև այն տեսանկյունից է բարդ, որ լինելով քաղաքական թիմի ներկայացուցիչ, այստեղ շատ ավելի խանգարում է լրագրող լինելը, որպես պատգամավոր օգնում է, բայց քաղաքական, այո, որովհետև դու որպես հաղորդավար կամ որպես լրագրող, որի հիմնական գործունեությունը քննադատությունն է եղել, եւ այս դեպքերում դու արդեն իներցիայով սկսում ես քննադատաբար մոտենալ հենց քո քաղաքական թիմին, ինչը որ խնդիրներ է առաջացնում, այսինքն դու չես կարող թիմի հետ է թիմի առանձին անդամները, հիմնականում երևույթի հետ, այսպես ասեմ, որովհետեւ մի պահ եղավ, երբ նույն սոցիալական կայքերում էլ ինձ սկսեցին շատ ուժեղ քննադատել հենց դրա համար, որ դու քո քաղաքական թիմի ներկայացուցիչին, ասենք, կամ ներկայացուցիչներին ընդդիմության պես ես քեզ պահում կամ եւ այլն։ Ավելի կոնկրետ առողջապահության նախարարի մասին էր խոսքը։ Գիտեք, ես ներողություն եմ խնդրում, հիշում եմ մի շրջան կար, որ այսպես ասենք, գուցե դուք շատ ակտիվորեն պաշտպանում էիք Արսեն Թորոսյանին, առողջապահության նախարարին, երբեմն գրում էին, որ նա ձեր սրտի նախարարն է կամ նմանատիպ ինչ-որ բաներ, հետո հանկարծ դուք սկսեցիք քննադատել, ընդհոգ մինչև միտեղ ասացիք, որ նա չափերն անցնում է, ձեր դեմ ինչ-որ բաներ է անում, դա ներքին խոհանոցային խնդիրներ չի ստեղծում արդյոք։ Ներքին խոհանոցային բավականին մեծ խնդիրներ է ստեղծում, բայց ես հիմա պարզաբանեմ, ամենասկզբում այդ պաշտպանելու շրջանը գալիս էր, նախ այն ժամանակ ես քաղաքական թիմի անդամ չէի, եւ ընդհանուր առմամբ հիշում եք, երբ Արսեն Թորոսյանը նշանակվեց նախարար, այսպես համատարած, շատ տգեղ, բողոքի տարբեր ակցիաներ եղան, եւ զուտ մարդկային տեսանկյունից այդ ժամանակ ինձ մոտ հակառակ ռեակցիան է սկսվում, այսինքն դու ուզում ես այդ մարդկանց մեջ գտնել ինչ-որ մի լավ բան եւ պաշտպանել։ Այս մարդկային տեսանկյունից այն ժամանակ ես ոչ քաղաքական 1-2 անգամ 1-2 հարցով, քաղաքացու հարցով, այսպես, քանի որ նրա կյանքը կախված էր նախարարությունից եւ մի կերպ կապեցին նախարարի հետ, այո, նախարարը լուծում տվեց, ցավոք սրտի, իհարկե կյանքը փրկել չհաջողվեց, բայց այն ինչից կախված, ինչ կախված էր նախարարից, ես եթե պաշտպանել եմ, ես դեռ այդպես երկար չեմ պաշտպանել, այդ երկու դրվագին եմ անդրադարձել, որոնք իսկապես եթե դրական բան արվում է, ապա պիտի արվի։ Ես առաջարկում եմ նախ ախտահանել ձեռքերը, որպեսզի այդ առումով եւս շնորհակալություն պահպանենք բժիշկների ցուցումները, հա։ Եվ հիմա ես ձեզ կառաջարկեմ հյուրասիրություն եւ խոհանոցից կխոսեմ ձեզ հետ, ու քանի որ մեր հաղորդումը կոչվում է քաղաքական խոհանոց, մի քանի խոհանոցային հարցեր, եթե դեմ չեք։ Նախ թեյ, սուրճ։ Սուրճ, միշտ սուրճ։ Սուրճ։ Կարող եք անել իդե, քանի որ բավական հեռու ենք եւ զգում եմ, որ դուք եւս ինչպես ես դժվարանում եք։ Այո, շատ եմ դժվարանում։ Առողջապահության նախարարը, ձեր երբեմնի սրտի նախարարը, իսկ այժմ կարծես թե սրվում են
քաղաքական հարաբերությունները։ Նա բացի ամեն ինչից նաև ասում էր, որ պետք է հիվանդներին սորտավորել, ընդհանրապես հասարակության այս կորոնավիրուսի առումով սորտավորել։ Խորհրդարանում ևս այդպիսի սորտավորում կա։ Այսինքն դուք ո՞ր սորտ, ներողություն եմ խնդրում, ո՞ր սորտի մեջ եք մտնում իշխանական պատգամավորների շարքում։ Ինչ վերաբերում է հիվանդների սորտավորմանը, եկեք մի քիչ հեռվից գամ, այստեղ ես չեմ կարող նախարարին մեղադրել, գուցե ուղղակի մի քիչ կոպիտ է նրա կողմից հնչում, մի քիչ էլ սխալ է մեկնաբանվում այդ սորտավորում ասելը, սա տրիաժ կոչված երևույթի հետ էր կապված, այսինքն նայում ես հիվանդին, ով ինչ օգնության կարիք ունի, այսինքն կան ասիմպտոմ հիվանդներ, դրական տեստավորված, կան թեթև սիմպտոմներ ունեցող, տեսեք, արդեն խոսելիս ես սկսում եմ սորտավորել, հասկացաք այսպես, կան ծանր հիվանդներ… Ունե տեսակավորել, որովհետև սորտավորումը կարտոֆիլին է վերաբերում, սորտավորումը տեսակավորելն է, ուղղակի այստեղ թարգմանությունների հարց է, հա, սորտը հայերեն բառ չի, թարգմանվել է տեսակավորումով, այնպես որ սորտավորումն ու տեսակավորումը առանձնապես իրարից խոսքը մեր մեջ չի տարբերվում, այս առումով ինքը գուցե կոպիտ է հնչում, այս պահին դարձել է արդեն վերադարձավ սրտի նախարարը, չէ, իր մեջ մեղա, չէ, չեմ կարող մեղադրել, այս մասով ուղղակի հնարավոր է նա շատ կոպիտ է արտահայտվում հիմնականում, ու արդեն որ նորմալ բան էլ է ասում, կոպիտ ես, դու այսպես փշերով ես ընկալում, բայց այստեղ ոչ մի մեղք չկա։ Ինչ վերաբերում է պատգամավորների սորտավորմանը, գիտեք, մենք շատ ենք և շատ տարբեր ենք, երբեմն իրարից ծայրահեղ տարբեր ենք, ընդհանուր կամ մի գաղափար, որի շուրջ բոլորը հավաքված են, և ես անկեղծ ասեմ, մինչև այս պահը որևիցե մեկի մտադրության վրա չեմ կասկածում, հա, բոլորի գաղափարը, նվիրվածություն այդ մեկ գաղափարին, դա միանշանակ կա, ուղղակի մենք շատ տարբեր ենք, և հետևաբար այդ շատ տարբեր մարդկանց կառավարելը երևի նույնիսկ երբեմն գերմարտկային ջանքեր է պահանջում։ Լուսինե, ձեր ընդդիմությունը ասում է, ընդհանրապես քաղաքական ընդդիմությունն ասում է, որ դուք քվեարկում եք ոչ թե ըստ ձեր գաղափարների, այլ ինչպես ասում են ձեր կուսակցության դաշնքի ղեկավարները, ընդհոգ մինչև կարող եք դեմ լինել այդ գաղափարներին, բայց քվեարկել, դա այդպես է։ Տեսեք, ես սկզբում շատ ընդդիմանում էի դրան, ու մի քանի անգամ, ինչպես իմ, այնպես էլ մի քանի պատգամավորներ կան, որոնց քվեարկությունները երբեմն էապես տարբերվում են ընդհանուր քաղաքական թիմի քվեարկություններից, բայց դա այնքան էլ ճիշտ չի։ Հա, ժամանակի ընթացքում, այո, երբ դու սկսում ես քաղաքականապես հասունանալ, գիտեք, մեկ բան է, երբ որ դու կողքից քննադատում ես քաղաքական երևույթներ են, ամեն ինչ որ կատարվում է քաղաքականության մեջ, լրիվ այլ բան է, երբ դու քաղաքական թիմի անդամ ես, այսինքն դու հստակ այդ գիտակցումը պիտի ունենաս, որ քաղաքական թիմի անդամ դառնալով դու ստորագրում ես այդ քաղաքական թիմի ընդունած որոշումների տակ և սխալ է ընդդիմանալ, այսինքն եթե մենք քաղաքագիտական տեսանկյունից նայենք, քվեարկությունը այո պիտի լինի միաձայն, հատկապես կան դեպքեր, երբ որ քվեարկությունը թողնվում է ազատ, և այդ ժամանակ դու կարող ես հանգիստ արտահայտել քո կարծիքը քվեարկությամբ, բայց երբ որ դրանք քաղաքական որոշումներ են, երբ որ դու ինչքան էլ մտածես, որ դա սխալ է և առանձնանում ես թիմից, այս դեպքում արդեն ծագում է հաջորդ հարցը, գուցե դու էլ անելիք չունես թիմի հետ, դրա համար այդ քննարկումները պիտի լինեն մինչև քվեարկությունը։ Դուք իմ քայլը դաշնքի կազմում անելիք տեսնում եք ձեր… Ես դեռ տեսնում եմ, որովհետև այն պահին, երբ որ ես ունենալով մի շարք տարաձայնություններ, և դա նորմալ է, սա առողջ է, պետք չի դրան նայել այն տեսանկյունից, որ ինչպես ասեմ, բոլորը չեն կարող նույն կարծիքը ունենալ, 88 հոգին մի բանի վերաբերյալ նույն կարծիքը ունենալ չի կարող, և եթե ունենա, դա շատ վտանգավոր է երկրի համար։ Տարակարծությունը առողջ չէ արդյոք, չկա այնպես, որ օրինակ Արսեն Թորոսյանը միջոցներ ձեռնարկի, որ ձեզ փորձեն մեկուսացնել, քանի որ Արսեն Թորոսյանի հետ դուք միշտ վերջին շրջանում անընդհատ հերրակա բախումների մեջ եք կարծիքների։ Չեմ կարծում, որ հարցը դրան կհասնի, չեմ կարծում, որ հարցը դրան կհասնի, բայց միևնույն ժամանակ առողջ են այդ տարակարծությունները, այս դեպքում, մեր դեպքում չեմ կարծում, որ առողջ են, անկեղծ ձեզ ասեմ, որովհետև այստեղ մի քիչ բնավորությունների խնդիր կա, որովհետև ես միշտ ասում եմ, մարդուն չվիրավորել, օրինակ եթե ինձ չեն վիրավորում, քննադատում են, դա
ինձ համար շատ թանկ բան է։ Նաև օգտակար է։ Շատ թանկ, նույնիսկ օգտակարությունից տեսեք ավելի բարձրի եմ ես անցնում, երբ որ մարդը քեզ անձնապես չի վիրավորում, բայց նշում է քո սխալները, դա ինձ համար շատ ավելի ցանկալի է, քան այն մարդը, որը ինձ գովում է, որովհետև գովելու կարիք չկա, ես հրաշալի գիտեմ, եթե ինչ-որ բան լավ է սարել կամ վատ է սարել, շատ լավ գիտեմ, ինչ այս դեպքում լավ եմ արել, մյուս դեպքում վատ։ Երբ որ մարդը առանց քեզ վիրավորելու քննադատում, այդ մարդը ինձ համար իրենց արժեք է ներկայացնում, ես սկսում եմ այդ քննադատության ուշադրություն դարձնել։ Անհրաժեշտության դեպքում, եթե չկա վիրավորանք, զուտ քննադատություն է ու կփաստեն շատ այդպիսի մարդիկ, որոնց հետ ես եմ կոնտակտի դուրս գալիս և գտնում եմ, որ պարզաբանման կարիք ունեմ ես իմ քայլերը պարզաբանում եմ մարդը, որը իմ հարգանքին արժանացել է ժամանակի ընթացքում, ինքն էլ իր տեսանկյունն է հայտնում ու այդ կառուցողական խոսակցության ընթացքում դու գնում ես ու սկսում ես վերլուծել, որ ինքը ճիշտ էր ասում։ Այս սա այսպես էր պետք անել։ Արսեն Թորոսյանին դեռ կանդրադառնանք, ես ուզում եմ միջանկյալ ռեպլիկի կարգով հարց տալ։ Ինչպես եք վերաբերվում դուք խոհանոցից ելույթ ունենալուն։ Օրինակ Միքայել Մինասյանը խոհանոցից ևս ելույթ է ունենում և բավական մեծ հրետակոծության է ենթարկում ձեր խմբակցության, ընդհանրապես իմ քայլը Դաշնքին, կառավարությանը։ Ես դիտում եմ, սուր քննադատություններն եմ շատ դիտում, կարդում լրատվական դաշտում, որովհետև պետք է իմանալ, ինչի համար են քեզ քննադատում։ Սա այդ դեպքերից չի, որովհետև կարծում եմ, որ այսօր ցավոք սրտի մեր իրականության մեջ կան մարդիկ, որոնք խոսելու տեղ պիտի ընդհանրապես չունենային։ Զուտ այդ տեսանկյունից, այսինքն ինչ լսես այդ մարդկանց, ինչ կարող է ասել քելով որևից է բան, որոնք չգիտես։ Ինչ իրավունքով ես ուզում եմ հասկանալ, էլի այսա եմ ուզում հասկանալ, ինչ իրավունքով։ Ու զուտ դրա համար ինձ հետաքրքիր չի, ես նույնիսկ չգիտեմ ինչ մեղադրանքներ է ներկայացրել և ինչպես է հրետարակոծել կամ որ հատվածով, ուղղակի չեմ դիտում։ Լավ, իսկ խոհանոց ընդհանուր առմամբ իհարկե սիրում եմ և օրվա մեծ մասն էլ անցնում է հենց խոհանոցում։ Սուրճը քաղցրեք խմում, թե չէ, դարը խորհրդարանական խոհանոցում, քանի որ դեռ շարունակում ենք կորոնավիրուսային պանդեմիայի մասին խոսել, հուսամ սա է ստեղի շաքարի Անուշ լինի։ Դուք առողջապահական, առողջապահության հանձնաժողովի անդամ եք։ Առողջապահության նախարարության ընդհանուր առմամբ կամ երկրի կառավարությանը ինչ առաջարկներ եք ներկայացրել այս կարծես թե անկառավարելի վիճակը կառավարելի դարձնելու համար։ Հիմա ասեմ, ուրեմն ամենասկզբում, երբ նույնիսկ վիրուսը դեռ չէր տարածվել Հայաստանում, դեռ մուտք չէր գործել Հայաստանի Հանրապետություն, դեռ սահմանափակվել էր Չինաստանով, Իտալիայով և էլի մի քանի այսպես երկրներով, որոնց անունները անընդհատ հնչում էին, հարևան Իրանով և այլն։ Դա այն ժամանակ էր, երբ Արսեն Թորոսյանն ասում է՝ սուրճ կամ թեյ խմեք և չեք վարակվի կամ կանցնի։ Այդ ժամանակ, այդ պահից սկսած մենք արդեն ունենք առաջարկությունների փաթեթ։ Սուտ հաշվի առնելով հանձնաժողովի անդամների, օրինակ նախագահի մասնագիտական կարողությունները, որը բժիշկ է և լավ բժիշկ է ամեն դեպքում, այնտեղ իմ կապերը շատ տարբեր երկրների, մասնավորապես շատ տարբեր երկրների առողջապահական համակարգերի կամ առողջապահական համակարգերի ներկայացուցիչների հետ, ընդհանուր առմամբ արդեն պատկերացում ունենք ինչ է կատարվում, օրինակ այնպիսի երկրներ, որտեղ դեռ վիրուսի մասին խոսք չկար, նրանք արդեն նախապատրաստվում էին ամեն դեպքում։ Իհարկե տարբերություններ կային, որ այդ երկրները ունեն այդ հնարավորությունները, մենք ավելորդ գումարներ ծախսելու հնարավորություն ցավոք սրտի չունենք, բայց այնուամենայնիվ մոտեցումները արդեն ես սկսել էի պատկերացնել, ինչպիսի մոտեցումներ կան այնտեղ, որովհետև ինչ էին ասում, ասում էին հետո, եթե սկսեց սա վերածվեց համաճարակի, եթե մենք նախապես գումարներ չծախսենք և չնախապատրաստվենք, հետո շատ ավելին ենք վճարելու, դրա համար ավելի լավ է նախապատրաստվել։ Այդ հետոն արդեն եկել է։ Ես կարծում եմ, որ եկել է, դեռ կգա ու դեռ կշարունակվի։ Հիմա ասածսի չէ, որ պիկին չենք, այդ պահից սկսած արդեն մենք ունեինք ծրագրեր տարբեր, որոնք հետո դարձավ առաջարկությունների մեծ փաթեթ, որը մարդ ամսից արդեն մենք սկսեցինք քիչ-քիչ ներկայացնել, հետո ընթացքում, երբ որ հայտարարվեց արտակարգ դրություն արդեն փաթեթով ամբողջությամբ ինչ պիտի արվի, այնտեղ շատ-շատ մանրամասն, շատ մասնագետների հետ, ոչ միայն Հայաստանի, այլ նաև… Ներողություն, մի սու արյուն առա՞ դա։ Ոչ,
ցավոք սրտի ոչ, հենց դրան էի գալիս, երևի երկար եմ հա գալիս, այսինքն գիտեք ինչ կարքի մանրամասն ամեն ինչ նկարագրված, թե ինչպես պետք է հավաքվի պահեստային բժշկական այդ ամբողջ թիմը պահեստային, ոչ որ բժիշկներ, որոնք առաջնագծում են երկրորդ փուլով, երրորդ փուլով, երրորդ կամավորներին հասնել, կամավորներին նախապատրաստել, սկսած բուժ անձնակազմի մոբիլիզացումից մինչև հանրության հետ աշխատանքներ, հանրային շփումներ, այսինքն ինչ ինֆորմացիա պիտի տրվի, ինչպես պիտի տրվի այդ ինֆորմացիան, որպեսզի այսպես քաոս չառաջանա։ Մեկը մի բան ասում, ես ուրիշ բան եմ ասում եթերից, նույնիսկ նույն թիմի անդամները տարբեր բաներ են ասում, այսինքն այդ ամբողջ համակարգվածությունը ներկայացված մի ամբողջ փաթեթում մենք ունենք հենց ամենասկզբից։ Ցավոք սրտի դրան ուշադրություն չդարձվեց, ցավոք սրտի, եւ հիմա արդեն մենք երրորդ էտապով, երբ որ ներկայացվեց, այ հիմա արդեն սկսում ենք այդ պլանով շարժվել, հա, լսելի դառնալ։ Ես շատ ցավում եմ, որտեվ եթե ի սկզբանե այդ համագործակցությունը լիներ, գուցե այդ անձնական մի քիչ լարվածությունը դրան խանգարում է բնականաբար։ Բայց մենակ դուք չեք հանձնաժողովում, իմ քայլից այլ պատգամավորներ էլ կան, այսինքն չէ, դե ես նկատի ունեմ մենք այսպես թե այնպես աշխատանքի մեծ ագույն մասը արվում է հանձնաժողովի նախագահի եւ փորձագետների կողմից, մենք կարող ենք կողքից ինչ որ բաներով օգնել, հա, երբ որ ես ասում եմ հանձնաժողով, նկատի ունեմ հանձնաժողովը վերջնականապես, երբ որ բերում է, հաստատում է ամբողջ հանձնաժողովը Արսեն Թորոսյանի հետ լարված հարաբերությունը։ Չէ, ամբողջ հանձնաժողովը չունի, ուղղակի այստեղ մի քիչ առանձնացում էր գնացել կառավարություն եւ գործադիր եւ օրենսդիր մարմին, հա, կառավարություն եւ խորհրդարան, կոմունիկացիան ուղղակի չստացվեց կորոնային։ Այսինքն գործադիրը կարծում էր, որ դա իր անելիքն է եւ ինքն է։ Ըստ սահմանադրության Հայաստանը խորհրդարանական հանրապետություն է, որտեղ կառավարության գործունեությունը ընդհանուր առմամբ վերահսկվում է խորհրդարանի կողմից, կազմակերպվում է շատ հաճախ հենց խորհրդարանի առաջարկություններով։ Հիմա ստացվում է առողջապահության նախարարը կամ նախարարությունը անտեսել է ձեր կոչերը։ Առողջապահության նախարարը ձեր կողմից ձևավորված իշխանության ներկայացուցիչը, ձեր գործընկերն է։ Ինչպես է ստացվում, որ իշխանական պատգամավորները չեն կարողանում ազդել իրենց գործընկեր նախարարի վրա։ Ինչու է այդպես։ Իշխանական գուցե ինչ-որ բան չի ստացվում։ Իշխանական բոլոր պատգամավորները չեն, որ նույն վերաբերմունքը ունեն այս ամենին, ինչ որ ես, այսինքն նույն առողջապահության նախարարության աշխատանքների, օրինակ։ Որովհետև իշխանական պատգամավորների մեծ մասը եւ եթե օրինակի ես նոր եմ այդ թիմում, ապա առողջապահության նախարարը նաև վարչության անդամ է, կուսակցության վարչության անդամ է, այսինքն բնականաբար ավելի ընկերային հարաբերությունները այն կողմում են եւ ոչ թե հասկացաք, ուզում եմ ասել, բայց բոլոր դեպքերում իր պաշտոն է հաշվետու է ձեզ։ Այո, իր պաշտոն է հաշվետու է, իր պաշտոն է, դրա համար փորձում ենք իր պաշտոնը այդ վիճակը բալանսավորած պահել, բայց ընդհանուր առմամբ մենք նաեւ պիտի հաշվի առնենք, այստեղ ես որևէ մեկին չեմ ուզում մեղադրել, շատ հնարավոր է միշտ ասել եմ բոլոր հարցազրույցներում վերջում պարզվի, որ ինքներս ճիշտ ես էի սխալ։ Դա չի բացառվում, ոչ ինչ չի կարելի այս կյանքում բացառել։ Բայց այնուամենայնիվ մենք պիտի հաշվի առնենք մի հանգամանք, որ հետհեղափոխական Հայաստանում քաղաքական թիմը եւ իշխանությունը ինքը այնուամենայնիվ նոր է, բոլորը դեռ պիտի հասցնեն իրար ճանաչել, ցավոք սրտի այդպես է եղել, որտեղ ամեն ինչ շատ արագ ձևավորվեց, կառավարությունը արագ ձևավորվեց, երկու տարին բավականին ժամանակ էր, որպեսզի մենք հասկանայինք, նախ հարմարվես դու քո դիրքի հետ եւ հասկանաս, որ այո, դու ունես անելիք, որտեղ ի սկզբանե ասում եմ, ինչպես որ ասում են միշտ շատ ազդե, այսպես դիպչել էինց այդ խոսքը, հա, որ պատգամավոր լինելով կարող ես կամ ոչինչ չանել, կամ անել ամեն ինչ։ Այդ ամեն ինչը սկզբում չէր ընկալվում, երբ որ այդ արտահայտությունը արվեց նախնական հանդիպման ժամանակ, որ ամեն ինչ, բայց ինչ կարող ես անել, այդ ո՞րն է այդ ամեն ինչը։ Դու ժամանակի ընթացքում, երբ որ սկսում ես արդեն հասկանալ այն լծակները, որոնք դու կարող ես օգտագործել, հիմա իներցիայով մարդիկ փոխվել են, բայց համակարգը դեռ չի փոխվել, այսինքն չինովնիկական համակարգ, այո, ինքը իներցիայով գալիս է, տեսեք մենք ասում ենք մենք պարլամենտական երկիր ենք, բայց
մենք դեռ շարժվում ենք բնազդաբար, դեռ շարժվում ենք մեր մեջ երկար նստած, որ այսպես գործադիրն է ամեն ինչ անում, խորհրդարանը միայն այսպես օրենքները պիտի հաստատի կամ չհաստատի, երբեմն էլ ինքը օրենքներ բերի, այդ վերահսկողությունը դե լավ գործադիրը, որ այսպես է որոշել, ուրեմն պետք է այդպես լինի, խորհրդարանի քաղաքական թիմը ուղղակի պիտի սատարի, այսինքն սատարող է, ոչ թե որոշիչ։ Դուք էլ ընթացքում, եթե հետևած լինեք, այս բոլոր ակնարկները միշտ ամենտեղ կա ու մարդիկ այդպես են դեռ շարունակում մտածել, որևիցե մեկը դեռ չի հարմար արվել այդ փոփոխության հետ, որ սա արդեն խորհրդարանական երկիր է եւ խորհրդարանն է որոշիչ, քաղաքական այդ քաշող լոկոմոտիվը խորհրդարանը։ Կարծիք կա մարդկանց մեջ, որ խորհրդարանական ամենամեծ խմբակցությունը առանց սեփական վերլուծության անում է այն, ինչ ասում է իրենց վարչապետը։ Եվ մի քիչ թույլ տվեք դրա հետ չհամաձայնվել, որովհետեւ կարծում եմ, որ ուղղակի այդ մարդիկ տեղյակ չեն եւ շատ լավ է, որ տեղյակ չեն, ներքին ամեն մի որոշման վերաբերյալ ուղղակի այսպես մինչև նյարդերը քայքայելու հասնելու քննարկումներին, միմյանց քննադատություններին, որոնք off record են, այսինքն դրանք բնական է, որ պիտի այդպես լինի։ Միևնույն է, որևիցե մեկը դա չի տեսնում, բայց հիմա եթե ճշմարտություն լիներ ձեր ասածը, ապա դրա կարիք բացարձակ չկար, էլ ոչ պետք էր ջանք երանդ այսպես օգտագործել, քննարկել, ասել է ուրեմն այդպես էլ պիտի լինի, բայց դա դուք համարձակություն ունեք կամ գուցե մի քիչ կոպիտ է հնչում հարցս, կամ ընդհանրապես կարողանում եք ոչ միայն դուք, մյուս պատգամավորները վարչապետին հակադարձել օրինակ, ասել որ նա ճիշտ չի այս հարցում։ Այո։ Եվ նորմալ է դա անցալու։ Այո։ Հավատացեք, այո։ Այդ դեպքում ինչու է ձեր ընդդիմությունը եւ խորհրդարանական եւ արտախորհրդարանական պարբերաբար նշում, որ որևէ իմ քայլից, որևէ պատգամավոր, որևէ քաղաքական գործիչ չի կարողանում վարչապետին հակադարձել։ Ես ուզում եմ իմանալ իրենք ինչ գիտեն։ Այսինքն մարդիկ պահանջում են, որպեսզի դա հանրային լինի այդ հակադարձը։ Մի քանի հյուրեր եմ ունեցել, օրինակ երկուսի անունը տամ, Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Անի Սամսոնյան, Հայ հեղափոխական դաշնակցության ներկայացուցիչ Կիրո Մանոյան, երկուսն էլ նշում են. Նիկոլ Փաշինյանը միշտ մտածում է, որ ինքը ամենակարող է եւ նրա բոլոր խոսքերը ենթակ, որևէ խոսք ենթակա չի քննադատության ներսում, ներքին խոհանոցում։ Ես այսա կհերքեմ, ես ընդհանրապես սուտ խոսելու բնավորություն չունեմ եւ կարծում եմ նույնիսկ եթերում ինձ հետեված մարդիկ շատ լավ գիտեմ, որ այդպես է, այսինքն կարող է ճշմարտություն ասեմ, հետո խնդիրներ ունենամ, բայց ասում եմ ես միևնույն է ճշմարտությունը։ Հիմա սրա հետ պիտի ես չհամաձայնվեմ, որովհետեւ մենք պարբերականություն ունենք, որով որ հանդիպում ենք վարչապետի հետ, հանրապետական կուսակցությունից կամ թեկուզ Բարգավաճ Հայաստանից կամ ձեզ սկզբունքորեն ընդդիմադիր որևէ կուսակցությունից, արդյոք ձեր կողմում կա պատրաստակամություն համագործակցելու նորմալ, չարատավորված, մասնագիտորեն կարող անձանց հետ։ Ընդդիմություն չեմ ասում, այն ուժերը, որոնք այսպես ամեն ինչ խառնում են երկրի ներսում, ի կարողացան անջրպետ դնել ժամանակի ընթացքում, հա, խառնակչությունը։ Իրենք էլ ձեզ են մեղադրում դրա համար։ Տեսեք, սա էլ է էլի մանիպուլյացիա, որովհետև մեր մոտից երբեք առաջին քայլ չի գնացել ու հիմա էլ չի գնում, այսինքն մենք մեզ համար խելոք աշխատում ենք, բայց երբ որ մեզ վիրավորում են կամ ինչ-որ մի բան դու տեսնում ես վտանգը, պիտի կամ ինքնապաշտպանվես կամ նախահարցակ լինես, եթե կարող ես կանխել, հա, բայց գալիս է լրիվ ուրիշ կողմից, նախապես տրամադրվածությունը այլ կերպ է եղել։ Հիմա ես կարծում եմ, որ եթե մի քիչ համաձայն չեմ մեր այս շատ թավշյա մոտեցումների հետ, եթե կարողանաս ճիշտ ամեն ինչը թեկուս խստությամբ ու կոպտությամբ դնես իրենց տեղերում ու փակես այս edge-ը համատարած խառնակչության, համատարած հայհոյանքի, զրպարտության, բամբասանքների, օթից լուրեր պտտելու այս edge-ը, եթե կարողանանք մենք փակել, դրանից մի որոշ ժամանակ հետո էլի ուզած-չուզած գալու ենք այդ համագործակցությանը։ Ես այդպես եմ տեսնում, որովհետև դու չես կարող քո հասարակության մի մեծ շերտի մերժել ու մերժել։ Այդ մարդիկ ապրում են Հայաստանի Հանրապետության քաղաքացի են, ունեն հավասար իրավունքներ բոլորը, անկախ իր քաղաքական հայացքներից, եւ մենք էլ հո այն պահից սկսած, երբ որ քաղաքական թիմը կսկսի մտածել, որ ինքը աշխատում է եւ բարեփոխումներ անում է իր համակիրների համար, այդ երկիրը այդ պահից գրում է իր կործանման ժամանակը։ Խոսում ենք ընդհանուր ներպետական
քաղաքական համերաշխության անհրաժեշտության մասին դուք նշեցիք։ Այո, ես տեսնում եմ այդ անհրաժեշտությունը։ Հիմա մենք նաև գիտենք, այսպես աքսիոմատիկ ճշմարտություն է, որ նա ով անում է հաշտության առաջին քայլը, նա ավելի ուժեղ է։ Եթե մեզ պետք է ընդհանուր համերաշխություն, արդյոք ճիշտ չի լինի, որ իշխանությունը այդ ձեռքը մեկնի, հայտարարի, որ եկեք գոնե այս պանդեմիայի իրավիճակում մի կողմ թողնենք մեր քաղաքական խնդիրները, փորձենք համագործակցել, ես պատրաստ եմ այդ, ես նկատի ունեմ իշխանությունը, պատրաստ եմ այդ խնդիրները անտեսել գոնե ժամանակավորապես, համերաշխության ձեռք մեկնել, որից հետո եթե ընդդիմությունը չի մեկնի այդ ձեռքը, նոր դուք կարող եք ասել, որ ընդդիմությունը վատն է։ Գիտեք, այդպես չի, որ այդպիսի առաջարկություններ չեն արվել, եւ այնպես չի, որ տարբեր կողմեր դրա մասին ընթացքում չեն մտածել, բայց այս դեպքում ես կարծում եմ, որ նույն հանրապետական կուսակցությունն էլ պիտի վերանայի իր մոտեցումները, որովհետեւ օրինակ ես հանրապետական կուսակցության այս վարքագիծը չեմ ընկալում որպես արտախորհրդարանական ընդդիմություն։ Ես արտախորհրդարանական ընդդիմություն ընկալում եմ որպես ու այդ քննադատությունները ավելի շատ հետևում եմ քննադատություններին, օրինակ քաղաքացու որոշում կուսակցության, հանրապետության, այսպես տարբեր կուսակցություններ կան, չէ, որոնց ես հետևում եմ, բայց հանրապետական կուսակցությունն էլ շատ սխալ է այս առումով դիրքավորվել։ Նա իր սխալները արդարացնելու համար այս իշխանությունը մեղադրում է այնպիսի բաների մեջ, որ նույնիսկ շատ բարձր եւ շատ լավ կրթություն պետք չի ունենալ հասկանալու համար, որ չի կարող այդպիսի բան լինել։ Բայց սա արդեն լուրջ չի։ Այդ քննադատությունները մի քիչ պիտի ճիշտ լինեն։ Իսկ մնացած առումներով, տեսեք, դուք հիմա խոսում եք ներքին, հա, խորհրդարանական ընդդիմության վարքագծի մասին եւ այլն, այն պահին, երբ որ կարծում եմ իշխանությունը կունենա այն վստահությունը, որ խորհրդարանական ընդդիմությունը իր կարծիքն է հայտնում, այլ չի ունենա կասկած, որ կան տարբեր արտախորհրդարանական ուժերի հետ համագործակցություններ, ինչի արդյունքում որ նախատեսվում է կամ պլանավորվում է ինչ-որ մի բան։ Ավելի հստակ ասեմ, Նիկոլ Փաշինյանը Լուսավոր Հայաստանին մեղադրում է Միքայել Մինասյանի կողմից հովանավորվելու համար։ Լուսավոր Հայաստանն ասում է, ինչքան ասենք, որ մենք ուղտ չենք, հստակ բառացի եմ մեջբերում։ Իշխանությունը մեղադրում է Բարգավաճ Հայաստանին կոռուպցիայի մեջ թաթախված լինելու համար։ Նրանք ասում են, որ այդպիսի բան չկա, դուք մեզ քաղաքական ճնշումների եք ենթարկում։ Դե հիմա տեսեք, այս հարցերը բոլորը լուծելի են։ Անլուծելի հարցեր չկան ձեր թվարկածների մեջ։ Ես իմ տեսանկյունն եմ էլի հայտնում, էլի։ Ինձ համար շատ պարզ է, որ եթե դու ունենաս այն ուժային կառույցները, որոնք այդ կասկածների պատասխանները քեզ կտան, պատասխան ոչ միայն դրական, նաև բացասական, այսինքն, այստեղ միայն խոսելով եւ արտահայտվելով չի, եթե դու գալիս ես բացահայտումների ես գնում, լուստրացիա ես անում եւ հասկանում ես, որ այո, Լուսավոր Հայաստանը ֆինանսավորվում է, ենթադրենք Միքայել Մինասյանի կողմից կամ ոչ, նման բան չկա, երբևիցե չի եղել, ըստ դրա դու արդեն կկարողանաս շարունակել քո հետագա քայլերը եւ կառուցել հարաբերություններ, որովհետեւ երկու դեպքում էլ դու հարաբերություն ես կառուցելու։ Լուսավոր Հայաստան խմբակցությունը ընտրվել է, չէ՞, անցել է խորհրդարան, այսինքն որևիցե մեկը նրան չի լավություն արել խորհրդարան բերելով, ընտրվել է, իր չափով ընտրվել է այդ կուսակցությունը, նույնը Բարգավաճ Հայաստան կուսակցությունն է, ունի իր ընտրողները, որոնք իրեն ցանկացել են տեսնել խորհրդարանում եւ տեսել են ի վերջո, ուզես թե չուզես դու պիտի հարաբերություն կառուցես, այս դեպքում երբ որ կլինեն որոշակի լուստրացիաներ, դու կիմանաս այդ հարաբերությունները ինչպես ես կառուցում եւ քո հետագա հարաբերությունները իրենց հետ ինչպես են լինելու։ Բայց այստեղ էլ գիտեք, էլի այդքան վատ պետք չի նայել ամեն ինչին, որ չկան հարա այսպես թշնամական հարաբերություններ։ Անի Սամսոնյանը ներողություն ասում է հենց մեզ հետ զրույցում։ Ձեր տեղը նստած մի քանի օր առաջ ասում էր, որ իշխանությունն ուզում էր, որ իրենք լինեին ձեր գրպանային ընդդիմությունը։ Իրենք չցանկացան, դրա համար դուք իրենց վատ եք վերաբերվում։ Դա այդպես չի։ Օրինակ հիմա ինձ հարցրեք, ում եմ ես վատ վերաբերվում Լուսավոր Հայաստան կուսակցությունից։
ինչ է նշանակում վատ վերաբերվել։ Այդ նույն կերպ էլ ես էլ կարող եմ ասել, իրենք էլ մեզ են վատ վերաբերվում, որովհետև երբեմն այնպիսի աբսուրդային բաներում են մեղադրում, որ ուղղակի չես իմանում ծիծաղես, թե լաց լինես, սա քաղաքականություն է, հասկանում եք, եւ այդ ամենը նորմալ է։ Վարչապետը փոխեց ուժային կառույցների ղեկավարներին, նշելով, որ նրանք թերացել են իրենց հարցերում։ Արդյոք ժամանակը չի, որպեսի առողջապահության նախարարը փոխվի եւ կադրային փոփոխությամբ կարողանանք ավելի արդյունավետ կառավարել պանդեմիայի դեմ պայքարը։ Ես կարող եմ իմ տեսանկյունից մի բան ասել, անկախ նրանից առողջապահության նախարարով կլինի, որովհետեւ ես էլ անձնավորված չեմ խոսում, հասկանում եք։ Ես խոսում եմ առողջապահության նախարարի մասին, ոչ թե Արսեն Թորոսյանի մասին, որովհետեւ Արսեն Թորոսյանը կարող է լինել շատ լավ մարդ եւ շատ լավ ընկեր, շատ լավ ընտանիքի հայր։ Ես առողջապահության նախարարի մասին եմ խոսում, որովհետև եթե հաջորդ նախարարը, այս խոսքերս հիշեք եւ ֆիքսեք, որ հետո սիրում են, չէ՞, բոլորը միշտ երեսով տալ քո ասածը։ Առողջապահության նախարարը վաղը լինի, չգիտեմ, Գեղամ Հովանիսյանը, ուղղակի անուն ազգանուն եմ տալիս, չգիտեմ, փորձեց էսպես տարբեր, կամ Պողոս Պողոսյանը։ Նա Գեղամ Հովանիսյանները ուրախանում են։ Հա, չգիտեմ, ով ուզում է լինի, ով ուզում է լինի։ Եթե նույն մոտեցումները ունեցավ, ես ինձ պահելու եմ նույն կերպ։ Այսինքն ինձ համար մեծ հաշվով լրիվ միևնույն է, ով է լինելու առողջապահության նախարարը կամ ով է առողջապահության նախարարը։ Ես խնդիր ունեմ հենց այդ պաշտոնի հետ, այսինքն պաշտոնը, գործառույթները, որոնքի պաշտոնը քեզ տրված են, դու լավ ես իրականացնում, թե վատ ես իրականացնում։ Մարդկային մասը թողնում ենք, որովհետև դա լրիվ ուրիշ հարց է, եւ մեր հասարակությունը կարիք ունի աստիճանաբար այդպես վերաբերվելու բոլորին։ Ինձ որպես պատգամավոր, որպես պատգամավոր լավ եմ աշխատում, թե վատ եմ աշխատում, անկախ նրանից ես սիրուն եմ, գեշ եմ, լավն եմ, վատն եմ, չգիտեմ ինձ սիրում են, չեն սիրում, նայեն որպես պատգամավոր, նույնը վարչապետին։ Վարչապետը որպես վարչապետ, ոչ թե որպես Նիկոլ Փաշինյան, սխալներ է գործում, քննադատվում է, ճիշտ է ասում, ճիշտ քայլեր է անում, պետք է գովել եւ դրվատել։ Այ երբ որ մեր հասարակությունը կհասնի այն կետին, որ կսկսի ի պաշտոնե գործունեությունը զանազանել մարդկային տիպից եւ մարդ երևույթից, այդ ժամանակ շատ բան կփոխվի։ Ի պաշտոնե ամեն մեկ ունի իր գործառույթները, հստակ գործառույթները, որոնցով պիտի զբաղվի, ու երբ որ հասարակությունը կիմանա, կրթվի, կհասկանա որոնք են այդ գործառույթները, որովհետեւ ես մեկ-մեկ ապշում եմ, որ վարչապետին օրինակ զուտ վարկի հետ կապված ինչ որ խնդիրներով դիմում են վարչապետին։ Սա այդ ուղիղ կոնտակտի արդյունքն է։ Եվ սա վտանգավոր է նրանով, որ այդ նամակը միևնույն է վարչապետին չի հասնելու, այդ հարցը չի լուծվելու։ Մոտ տպավորություն է, որ վարչապետը կարդաց եւ չարժանգանքեց։ Այո, այդ հարցը չի լուծվելու այսպես թե այնպես, որովհետեւ սխալ հասցեով է գնացել։ Հարցը չի լուծվելու, վարչապետին նամակը չի հասնելու, ապարդյուն մի բան է կատարվում, տեղի ունենում ու բոլորը իրարից նեղանում են, ոչ մեկ իրարից գոհ չի։ Այսօր դու հասկանաս, որ այս խնդիրը լուծելու համար պետք չի վերևներին դիմել։ Այդ նախկինում է այդպես եղել, որ վերևից պիտի մի հատ ասեին, ես ինչ մարդու ես, ինչ հարցը լուծեք, չէ։ Հիմա այսպես է, դու զբաղվում ես քո գործով, ես զբաղվում եմ իմ գործով, ես մեկը ես, ես այսպես ճիշտ, եթե ճիշտ հասցեական դիմեցիր, բացառվում է խնդիրը, չկատարվի։ Հենց որ խնդիրը հասցեական դիմեցիր, չլուծվես, տեսեք մեխանիզմն եմ առաջարկում, նաև որ հասարակությունը իմանա։ Խնդիրը հասցեական դիմում արեցիր, չլուծվեց, մի անգամից պատգամավորին ես դիմում։ Պատգամավորին ես դիմում, որ ես այսինչ, այսինչ պաշտոնյային դիմել եմ, այսինչ, այսինչ խնդրով, ու ինքը չի լուծել իմ հարցը։ Դուք որպես առողջապահական հանձնաժողովի անդամ, ինչ եք կարծում, ինչպիսի վիճակ է, խնդրում եմ օբյեկտիվ կերպով ասեք, եւ արդյոք մենք այդպիսի լուրջ խնդիրների առաջ են կանգնած, անկառավարելի, եւ ճգնաժամը ինչպիսին է, եւ ինչ է սպասվում մեզ։ Ես հիմա եկել եմ հարցազրույցի բժիշկների եւ բժշկական մի շարք կենտրոնների տնօրենների հետ հանդիպումից, որոնք որ ներկայացնում են կորոնավիրուսի վիճակը հիվանդանոցներ, եւ շատ մտահոգված էին բոլորը հենց այն հարցով, որ հասարակության շերտ կա, որը որ չի հավատում եւ լուրջ չի ընդունում, եւ երբ որ այսօր մահացության դեպքեր կային ու երբ որ նկարագրեցին բժիշկները, թե ինչպես է դա տեղի ունենում, այսինքն 5 րոպեում, որ նույնիսկ չես հասցնում որևիցե բան անել, երբ որ մեղավորը կորոնավիրուսն է, թե ուղեկցող հիվանդություն, չէ, կորոնավիրուսը,
Սա էլ է, տեսեք, հերքվեց ժամանակի ընթացքում, որ ուղեկցող հիվանդությունների խնդիրը չի, որովհետև կորոնավիրուսի առաջացրած թոքաբորբը տարբերվում է սովորական բակտերիալ թոքաբորբից, այլ վիրուսային թոքաբորբից։ Սա լրիվ ուրիշ թոքաբորբ է, որի բուժման տարբերակներ են մտածվում դեռ աշխարհում։ Օրինակ, այսօր էլ քննարկում ենք ամի դեղամիջոց, որը որ չի հաստատվել, բայց օգնում է որոշ մասին, էլի ոչ բոլորին։ Մեկ այլ դեղամիջոց օգնում է այն մյուս հատվածին, որին այս մի դեղամիջոցը չի օգնել, հասկացաք, այսինքն դեռ փնտրվում է դեղամիջոցը։ COVID-19-ը դեռ փնտրում են, բուժումն են փնտրում։ Ու քանի դեռ բուժումը չկա, միակ խնդրանքս հասարակությունից խնայեք ինքներդ ձեզ։ Ուղղակի զգուշ եղեք, չես իմանալ։ Հնարավոր է, որ այսպես ասիմպտոմանցնի գնա, և հնարավոր է, որ ոչ։ Հնարավոր է ուժեղ իմունիտետը օգնի, հնարավոր է, որ խանգարի, ոչ մեկ ոչինչ չգիտի։ Զուտ է ամեն ինչից խուսափելու համար դիմակ ախտահանվել, սոցիալական հեռավորություն, հնարավորության դեպքում քիչ շփվել մարդկանց հետ։ Սա այն է, ինչ հասնում է հասարակությունից։ Մնացածը մենք հավատացեք չենք քննի գիշերը։ Մոտավորապես երբ կարող ենք այս ընթացքով գնալու դեպքում, կառավարության կողմից այս պայքարի դեպքում, ձեր կարծիքով ինչ շանսեր ունենք, ինչ ժամանակաշրջանում հաղթահարելու։ Եթե այդ համագործակցությունը կառավարություն եւ հասարակություն կարողանա լավ լինել եւ առողջապահական համակարգն էլ լավ արագ կարողանա արձագանքել, այսինքն մենք մարզերում բժշկական կենտրոններով ընդգրկելով եւ այլն, որ հիվանդանոցներում խնդիր կուտակումներ չլինեն։ Այս բոլոր հարցերը, որոնք լուծելի են, անլուծելի բան էստեղ չկա, էլի հավատացեք։ Այս ամեն ինչ անելու արդյունքում ես կարծում եմ, որ սա շատ արագ կարող է լուծվել, շատ արագ, մոտ 1 ամիս, 2 ամսվա ընթացքում կարող է, չնայած միևնույն ժամանակ ասեմ, որ մասնագետները մի քիչ իմ լավատեսական տրամադրությունները չեն կիսում։ Ես կարծում եմ, որ մենք արդեն մոտեցել ենք պիկին, մասնագետները կարծում են, որ եթե բարձի թողի վիճակ լինի եւ միևնույն է մարդիկ հաշվեն ու վարակը փոխանցեն անընդհատ ու անդադար, մի քիչ ավելի երկար է տևելու։ Բայց եթե մենք կարողանանք այդ շփումները մի քիչ նվազեցնել, ապա կարծում եմ, որ նույնիսկ 1 ամսվա ընթացքում։ Սա որ մարդկանց սոցիալական պատասխանատվությունը արդեն սկսել է բարձրանալ։ Շնորհակալություն Լուսինե, հետաքրքիր, արդյունավետ կառուցողական զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ հարգելի հեռուստադիտողներ, որ մեր հյուրը ազգային ժողովի առողջապահության եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, ազգային ժողովի Իմ քայլը խմբակցության պատգամավոր, իմ գործընկեր, լրագրող, հաղորդավար, նախկին եւ ապագա գործընկեր, այսպես տրամադրել։ Բոլորը ինչպես ասում են, նախկին ԿԳԲ-իշտիկ չի լինում, նախկին լրագրող եւս չի լինում։ Իմ գործընկեր Լուսինե Բադալյանը, կհանդիպենք։